Աստծո խոսքը ասում է, որ շնչավոր մարդը ինքը հոգևոր բաները չի հասկանում։ Չի էլ կարող, որովհետև հոգևոր բաները մեկնվում են հոգևոր կերպով։ Շնչավոր մարդը ինքը ցանկանում է, որ եկեղեցում լինի շնչավոր խոսք։ Իր խնդիրների մասին, իր խնդիրներից, երբ որ ինքը գալիս է, խոսքը խնդիրներից չի, խնդիրներից չի, խոսքը նրանից չի, թե ինչքան դժվար է իրան, այլ հենց խոսքը գնում Աստծո խոսքի մասին, թե ինչքան զորավոր է Աստծո խոսքը, որը որ կարա փոխի քո փոքր խնդիրը։ Ոչ թե ինչքան փոքր է Աստծո խոսքը, որը որ չի կարող փոխի քո զորավոր խնդիրը, այլ հակառակը։ Ինչքան զորավոր է Աստծո խոսքը, որը որ կարա փոխի քո փոքր խնդիրը։ Երբ որ Գողիաթը ինքը իրականում չափով մեծ էր, ինքը վախացնում էր բոլոր Իսրայելին, երբ որ Դավիթը եկավ, ով չափով Գողիաթից բավականին փոքր էր, երևի 2 անգամ կեսն էր Գողիաթի, բայց ինքը գիտեր ինքը ով է։ Ինքը ասեց, ով է այս անթլպատ փղշտացին, որ նախատում է Աստծո ժողովրդին։ Գիտեք ինչ է անթլպատ փղշտացի։ Մարդ, ով Աստծո հետ ուխտ չունի, որովհետև Դավիթը հասկանում էր, որ ինքը ուխտ ունի Աստծո հետ։ Ու ինքը տեսնում էր այդ մեծ Գողիաթին շատ փոքր խնդրեմ իր առաջ կանգնած։ Ու ինքը իրան տեսնում էր շատ մեծ, քան փոքր Գողիաթը։ Երբ որ դու կենտրոնանում ես Աստծո խոսքի վրա, որը որ քո բոլոր հարցերի լուծումն է, դու տեսնում ես, թե քո փոքր խնդիրները ինչքան փոքր են իրականում։ Այն խնդիրը, որ բավականին մեծ էր թվում քո համար, թե ինչքան փոքր է։ Ամեն։ Իսկ մենք ինչ ենք անում, Աստծո տան մեջ սա ենք սովորում, որ Աստված ամենակարող է, իր խոսքը բավականին զորություն ունի, որպեսզի փոխի մեր փոքր, չնայած որ մեր համար բավականին մեծ են թվում խնդիրները։ Այսօր եւս մի խոսք կա լինելու քո համար, որը որ կփոխի քո փոքր, չնայած որ քո համար բավականին մեծ է թվում խնդիրը։ Հակոբոս 4:7 Արդ հնազանդվեցեք Աստծուն եւ հակառակ կացեք սատանային եւ նա կփախչի ձեզանից։ Հնազանդվեք Աստծուն, հակառակ կացեք սատանային եւ նա կփախչի ձեզանից։ Մեզ պետք չի, որ մենք փախնենք սատանայից, սիրելիներս։ Աստված չի նախատեսել, որ դու փախնես սատանայից։ Աստված նախատեսել է, որ սատանան փախնի քեզանից։ Աստված ձևը սովորացնում է։ Հնազանդվեք Աստծուն եւ հակառակ կացեք սատանային եւ նա կփախչի ձեզանից։ Առաջի Պետրոս 5-րդ գլխում Աստծո խոսքը մի հետաքրքիր բան է ասում։ Հակոբոսի տեղը պահում ենք, լավ։ Ես հիմա հեռախոսով կբացեմ Հակոբոսի տեղը ու կգնանք առաջի Պետրոս 5-րդ գլուխ։ 8-ում 5:8 Արթուն եղեք, հսկում արեք, որովհետև ձեր ոսող թշնամին սատանան գոռոզառյուծի պես ման է գալիս եւ որոնում է, թե որին կուլ տա։ Ինքը գոռոզառյուծ չի, բայց գոռոզառյուծի պես։ Այսինքն ինքը իմիտացիա է անում, որ ինքը առյուծ է։ Ինքը պարտված թշնամի է, բայց ինքը բարձր միկրոֆոն ունի։ Ու ինքը իմիտացիա է անում, որ ինքը զորավոր մեկն է։ Երբեք չմտածեք, որ սատանան զորավոր մեկն է։ Երբեք չմտածեք, որ զորավոր դևեր կան, սիրելիներս։ Աստծո խոսքը ասում է, որ նա ով քո մեջ է, նա ավելին է, քան նա ով էս աշխարհում է։ Քո միջի Սուրբ Հոգին ավելի զորավոր է, քան դժոխքի ողջ զորությունը, ու երբեք չմեծացնեք առանցնել
իրան ուրճացնող սատանային։ Նա արժանի չի, նա պարտված թշնամի է։ Ու ինքը իրան ձև է տալիս, որ ինքը մռնչացող առյուծ է։ Ու հաջորդ խոսքը տեսեք ինչ ասում, որին հակառակ կացեք հավատքով հաստատված կամ հաստատուն հավատքով։ Հաստատուն հավատքով։ Մենք երեք մտածում ենք Արևիկի հետ, ես կինս Արևիկը ճամբարի խորագիրը ինչ դնենք։ Հաստատուն հավատք, թե աշխատող հավատք, թե գործող հավատք, վերջը ինչ որոշեցինք, չի հիշում։ Ասում է նրան հիշում եք, չէ, որ ամսի 17, 18, 19 մենք ունենք երիտասարդական ճամբար Ծաղկաձորում։ Ու ասում է որին հակառակ կացեք հավատքով հաստատված կամ հաստատուն հավատքով, ինչ ենք անում մենք, սատանային հակառակ ենք կենում, ոնց հաստատուն հավատքով, ոնց ենք մենք հնազանդվում Աստծուն ու ոնց ենք մենք հակառակ կենում սատանային, արդհնազանդեք Աստծուն և հակառակվեք սատանային կամ հակառակ կացեք սատանային և նա կփախչի ձեզանից, սա ոնց է լինում սիրելիներս, ցավոք սրտի, քանի որ շատ հավատացյալներ չգիտեն սա ոնց է լինում, իրանք հակառակն են անում, իրանք փոխանակ հնազանդվեն Աստծուն և հակառակ կանգնեն սատանային, իրանք հնազանդվում են սատանային և հակառակվում են Աստծու խոսքին, հնազանդվել Աստծուն, սա նշանակում է հնազանդվել խոսքին ու խոսել խոսքը, հնազանդվել սատանային, սա նշանակում է ասել են, ինչ որ սատանան է ասում, որ դու ասես, որովհետև քանի դեռ դու չես խոսել, թշնամին իրավունք չի ունենում քո կյանքում ինչ որ բան գործի, քանի դեռ մարդը չի խոսել, ում Տերը Հիսուսն է, սատանան իրավունք չունի իր կյանքում գործի, ու թշնամին ամեն ինչ կանի, որ դու խոսես են, ինչ որ ինքն է ուզում, որպեսզի ինքը գործի, քանի դեռ դու չես խոսել, Աստծո հրեշտակները նույնպես իրավունք չեն ունենում քո կյանքում գործել, ու Աստված ուզում է, որ դու խոսես իր խոսքը, որպեսզի Տերը գործի, հնազանդվել Աստծուն, սա նշանակում է ցանկացած իրավիճակում խոսել Աստծո խոսքը, մնալ խոսքի մեջ, հակառակ կանգնել սատանային, սա նշանակում է ցանկացած իրավիճակում խոսել հակառակ, ինչ որ ասում է ինքը։ Ցավոք սրտի այսօր շատ հավատացյալներ հակառակն են անում, սիրելիներս։ Իրանք խոսում են, ինչ որ սատանան է ասում, որ խոսեն, ու իրանք դուռ են բացում թշնամու համար։ Մեղքը դուռ է թշնամու համար։ Քո խոսքերը դուռ են թշնամու համար։ Ու երբ որ դու խոսում ես այն, ինչ որ թշնամին է ասում, որ դու խոսես, դա դուռ է իր համար, որպեսզի ինքը գործի։ Ամեն։ Հնազանդվեք Աստծուն, հակառակվեք սատանային, այլ ոչ հակառակը, մենք չպիտի խոսենք են, ինչ որ թշնամին է ասում, որ մենք խոսենք, գիտեք, Մատթեոս 4 գլխում շատ հետաքրքիր նկարագիր կա իմ քարոզին, ես Ստեփանակերտում անցած կիրակի քարոզել եմ այդ մասին, եթե չեք լսել YouTube-ում մտեք անպայման լսեք, քարոզի վերնագիրը գրված է։ Երբ որ տեսնում եք ֆոնը, այս գույնի է, ուրեմն Եղեգնաձորի քարոզ է, երբ որ տեսնում եք ֆոնը կրեմովի է, ուրեմն Ստեփանակերտում եմ քարոզել, հիմի մի հատ թազա ֆոն էլ ունենք մեր աղոթքները, որը որ շուտով մեծ բաներ ենք տպելու, մենք քարոզում ենք հավատքի խոսք, որպեսզի տարբերվի մեր ամենօրյա աղոթքները։ Նայեք սիրելիներս։ Գրված է եւ Տեր Հիսուսը Սուրբ Հոգով տարվեց անապատ, գնաց անապատ ու 40 օր ծոմ պահեց,
ու 40 օրից հետո սովեց։ Ու եկավ փորձիչը սատանան ու ասեց. Եթե Աստծո որդին ես, ասա թող այս քարերը հաց դառնան։ Ու շատերը մտածում են Հիսուսը սենց անապատում սոված քայլում էր ու մեկ էլ հոп սատանան եկավ սենց օզերով փրչոտ պոչով տենց չի եղել ինքը երբեք տենց չի գալիս ինքը հոգևորը եկա սատանան հրեշտակ է ինքը միտք է բերում սատանան երբեք չի գալիս որպես թշնամի ինքը գալիս է որպես ընկեր ինքը երբեք չի գալիս ու ասում ես սատանան եմ եկել եմ որ քեզ գայթակղեցնեմ ինքը երբ որ եկավ Եվայի մոտ ինքը գիտեք ոնց եկավ ինքը չեկավ որպես թշնամի հեսա դուք մեռնելու եք դու ու Ադամը դե կերեք չէ ինքը եկավ թեպը գցեց Եվայի ուսին ասում է լսի քո ընկերը ես եմ Աստված քեզանից ինչ որ բան է ուզում պահի դու ինձ լսի իրոք Աստված ասեց սաղ ծառը շուտ գիտես խի ասեց որովհետև Աստված ինչ որ բան է քեզանից պահում ինքը գիտի որ դու իրա նման ես լինելու բայց իրան պետք չի որ դու իրա նման լինես չնայած որ արդեն մարդը ստեղծված էր Աստծո պատկերով ու նմանությամբ արդեն մարդը Աստծո նման էր Ինչ է անում սատանան, ինքը գալիս է որպես ընկեր, ու ինքը մոլորեցնում ու խափում է որպես ընկեր, ու երբ որ դու սկսում ես խոսել են ինչ որ ինքն է ասում, ինքը ունենում է բաց դուռ, որպեսզի գործի քո կյանքում, բայց ոչ միտեղ Աստծո խոսքը չի ասում խոսեք են ինչ որ թշնամին է խոսում, այլ Աստծո խոսքը ասում է հակառակը, հակառակվեք իրան ու ինքը կգնա Երբ որ սատանան եկավ Հիսուսի մոտ, գրած է ու փորձիչը եկավ 40 օր ծոմ էր պես ու սովել էր Հիսուսը ու փորձիչը եկավ ասում է եթե Աստծո որդին ես ասա թող այս քարերը հաց դառնան Տեր Հիսուսը չսկսեց խորհել այս մտքի հետ ինքը լավ զանազանում էր որն է Աստծո խոսքը որն է թշնամու խոսքը ու ինքը չսկսեց խորհել հա լսի ինչ լավ միտք է Հապա հոսոված չեմ մեռնելու, հա պիտի ասեմ ես քարերը հաց դառնան, բա առանց հացի մարդ ոնց կապրի, հո մենակ Աստծո խոսքով մարդ չի կարա ապրի, հացն էլ է կարևոր, հələ գործն էլ է կարևոր, ամեն ինչն էլ կարևոր է, բայց Հիսուսը տենց չարեց սիրելիներս, ինքը պատասխանեց գրված է, ու երբ որ թշնամին եկավ, որ բոլոր դեպքերում Հիսուսը պատասխանում էր գրված է, երբ որ թշնամին եկավ, որ խափի մոլորեցնի, Հիսուսը ինչ արեց, հակառակ կանգնեց, ու ինքը գնաց, ու վերջում ասեց հետից գնա սատանա, ամեն, ցավոք սրտի, շատերը, երբ որ գալիս է թշնամին, ու ասում է ասա թող այս քարերը հաց դառնան, փոխանակ նրա որ ասեն գրված է ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո բերենից դուրս եկած ամենայն խոսքով, իրանք ասում են այո, դու ճիշտ ես, այ քարեր հաց դառեք։ Երբ որ ամեն ինչ նորմալ է, ու երեխեն գնաց դուրս, մի քիչ թեթև հագնված, ու եկավ սկսեց հազալ։ Մի անգամ ինձ գալիս է սատանան, ասա որ քո երեխան հիվանդ է։ Ու փոխանակ նրա որ հավատացյալ ասի գրված է, նրա վերքերով մենք բժշկված ենք, գրված է, իմ տանը չար բան չի մոտենա։ Գիտեք ինչ ասում։ Այո, իմ երեխան հիվանդացավ։ Փոխանակ հնազանդվի Աստծուն, խոսելով Աստծո խոսքը ու հակառակ կենա սատանային, նորից խոսելով Աստծո խոսքը, հավատացյալը վերստին ծնվածով Աստծո զավակը հակառակն է անում։ Հնազանդվում է սատանային, խոսելով Աստծո խոսքին հակառակ։ Երկու օր առաջ ես իմ Facebook-յան էջում դրել եմ, որ հավատքը դա
Աստծո խոսք լսելուց է գալիս։ Հավատքը գալիս է Աստծո խոսքը լսելուց։ Անհավատությունը գալիս է լսելուց այն, ինչ որ հակառակն է Աստծո խոսքին։ Ինչ որ խոսում է հակառակը, ինչ որ խոսում է այն, ինչ որ Աստծո խոսքը չի խոսում։ Ու եթե դու այդ միջավայրում ես, որտեղ միշտ խոսվում է Աստծո խոսքին հակառակը, դու պիտի դուրս գաս այդ միջավայրից, նույնիսկ եթե դա եկեղեցի է։ Ու բեմից միշտ խոսվում է այն, ինչ որ հակառակն է Աստծո խոսքին։ Դու կասես ոնց, կարա եկեղեցու բեմից խոսվի Աստծո խոսքին հակառակը։ Իհարկե։ Իհարկե։ Եթե Աստծո խոսքը ասում է, որ դուք Քրիստոսի վերքերով բժշկված եք, ու եկեղեցում խոսում է, որ դուք բժշկված չեք։ Եթե Աստծո խոսքը ասում է, որ հավատացյալը ունի իշխանություն սատանայի ու նրա ողջ զորության վրա, ու ինչ որտեղ խոսում է, որ չունի։ Եթե Աստծո խոսքը ասում է, որ ամեն բան հնազանդեցրեց մարդուն, ու մարդուն դրեց իշխան, իսկ ինչ որտեղ ասում են, որ տենց չի։ Դա նշանակում է այն խոսքերը, որը որ դու լսում ես, գիտես ինչ է անում, ինքը բերում է քո կյանքում հավատքի փոխարեն անհավատություն։ Այն լուրերը, որ դու լսում ես ու համաձայնվում ես այդ լուրերի հետ, այդ լուրերը քո կյանքում բերում են անհավատություն։ Այն սխալ ինֆորմացիան, որ դու լսում ես, ու համաձայնվում ես այդ սխալ ինֆորմացիայի հետ, դա քո կյանքում բերում է անհավատություն։ Ու փոխանակ նրա, որ հավատացյալը իրան լցնի Աստծո խոսքով, լցնի Աստծո խոսքով, լցնի Աստծո խոսքով, ինքը իրան լցնում է անհավատությամբ։ Հավատքը սա գալիս է Աստծո խոսքը լսելուց։ Հավատքը գալիս է միայն Աստծո խոսքը լսելուց։ Ուրիշ ոչ մի բան չունի հիմք ծնելու հավատք։ Միայն Աստծո խոսքը լսելուց։ Հավատքը խոսքը կարդալուց չի, սիրելիներս։ Ոչ միտեղ գրված չի, հավատքը կարդալուց է։ Գրված է հավատքը լսելուց է։ Աստծո խոսքը ասում է, որ Աստված մեզ բոլորիս տալիս է հավատքի չափ, ու սա միևնույն չափն է։ Շատ քարոզիչներ սխալ են սովորացնում, իրանք ասում են սա տարբեր չափեր է։ Տանյային տված է ուրիշ հավատքի չափ, շատ, Մարոյին տված է ուրիշ հավատքի չափ, քիչ, բայց տենց չի։ Աստծո խոսքը ասում է, որ մեզ բոլորիս տված է հավատքի չափ։ Եվ դա նույն չափն է, դա մանանեխի հատի չափ է։ Ու հետո երկրորդ Պետրոս առաջի գլխի առաջի խոսքում Պետրոս առաքյալը կասի, որ մենք բոլորս հասանք միևնույն պատվական հավատքին։ Այսինքն մենք բոլորս ունենք միևնույն պատվական հավատքը։ Այսինքն մեր հավատքի չափն ու որակը հավասար են։ Երբ որ մենք ընդունեցինք Տեր Հիսուս Քրիստոսին, Աստված մեզ տվեց հավատք։ Ու այդ հավատքը մանանեխի հատի չափ է։ Ու մենք հիմա բոլորս ունենք մանանեխի հատի չափ հավատք։ Եվ այն հավատքը, որը որ Աստված տվեց մեզ, որը որ մեզ պետք էր փրկվելու համար, այդ նույն հավատքը բավական է ցանկացած հարցում հաջողություն հասնելու համար։ Այն հավատքը, որը որ մենք ունենք փրկվելու համար, այդ նույն հավատքը մեզ բավական է մեր կյանքում ցանկացած հարցում հաջողություն հասնելու համար։ Ամենակարևոր բանը մեր կյանքում սա փրկությունն է, ամեն, որ Տերը նվիրեց մեզ։ Ու այն հավատքը, որ Տերը դրեց մեր սրտում, որը ծնեց փրկություն, շնորհքով եք փրկված հավատքի ձեռքով։ Ոչ թե հավատքով եք փրկված, այլ շնորհքով եք փրկված, ուղղակի հավատքով վերցրեցիք ձեր փրկությունը։ Այս հավատքը, որը որ կա, որը որ Տերը տվել է մեզ, բավական է
Բավական է, ասել, որ ես հավատք չունեմ, դա աստվածաշնչյան չի։ Այդ հավատքը քեզ բավական է, որպեսզի հասնես ցանկացած հարցում հաջողության։ Ստեղ հարցը մյուսն է, ես կարողանում եմ օգտագործեմ այդ հավատքը, թե չէ։ 1, երկրորդը, ես ինչ եմ անում իմ կյանքում, որպեսզի այդ հավատքը աճեցնեմ։ Դրա համար Աստծո խոսքը ասում է, որ հավատքը Աստծո խոսք լսելուց է։ Ամեն։ Այսինքն Աստված մեզ տալիս է հավատք, բոլորիս մանանեխի հատիչափ հավատք, որը որ բավական էր, որ մենք փրկվենք, ու բավական է ցանկացած հարցում հաջողություն հասնելու համար, բայց մենք պիտի սովորենք օգտագործել այս հավատքը։ Այն ինչ որ դու ունես, բավական չի, որպեսզի դու հասնես հաջողության, քանի որ դու դա չես օգտագործում։ Եթե դու քո գրպանում ունես 20,000 դրամ, բայց դու դա չես օգտագործում, դա քեզ ոչ մի պտուղ էլ չի բերի։ Հասկանում եք։ Ինչքան էլ դու իմանաս, որ դու քո գրպանում ունես 20,000 դրամ, դա քեզ չի օգնի, եթե դու դա իրան չօգտագործես։ Եթե դու քո գրպանից չհանես, դա քեզ արդյունք չի տա։ Հիմա ուրիշ բան է հասկանանք, որ մենք արդեն ունենք հավատք, ուրիշ բան է սովորենք իրան օգտագործել, ուրիշ բան է աճեցնենք այդ հավատքը։ Ամեն։ Ինչ էր անում Տեր Հիսուսը, ինքը տարիներ շարունակ խոսք էր դնում իր սրտում։ Ու երբ որ եկավ ժամանակը, ոչ թե Տեր Հիսուս Քրիստոսի սրտից դուրս եկավ ուրիշ բան, այլ խոսք։ Ու երբ որ փորձիչը եկավ, որպեսզի փորձի Տիրոջը, ինքը չասեց, մի հատ հրեշտակներ, մի հատ Աստվածաշունչս բերեք, տեսնեմ այդ որտեղ է գրած։ Ինքը իր սրտից խոսեց խոսք, ինքը ասեց գրված է, ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո բերանից դուրս եկած ամենայն խոսքով։ Շատ կարևոր է, որ այն խոսքը, որը որ գրված է, ինքը գրվի նաև քո սրտում։ Ամեն օր իր հետ փոխհարաբերություն ունենալու արդյունքում այս խոսքը դրվի քո սրտի մեջ։ Որովհետև երբ որ խնդիրները գան, քեզ պետք է այս տեղից խոսք։ Հավատքը կարդալուց չի, հավատքը լսելուց է։ Եթե դու կարդում ես ու կարդալու ընթացքում չես լսում, հավատք չի գալիս։ Բայց եթե դու կարդում ես Աստծո խոսքը, ուշադիր, հասկանալով, ոչ թե հասկանալով, ու մի խոսք պայթում է, ու դու սկսում ես լսել, ու դու նորից, այդ խոսքն է, ռեմա խոսքն է, որ բերում է հավատք քո կյանքում։ Աստծո խոսքը ասում է, որ թշնամուն հակառակվեք հաստատուն հավատքով, եւ նա կփախչի ձեզանից։ Ստեղ Տեր Հիսուս Քրիստոս ասում է գրված է։ Ինչ ենք ասում մենք, երբ որ գալիս է թշնամին։ Կամ համաձայնվում ենք իր ստի հետ, կամ խոսում ենք այն ինչ որ Աստծո խոսքն ասում։ Ուժեղ հոգևորը, ասենց ասում են, գիտեք ինչ ուժեղ հոգևոր է, ինչ իմացար, անենց լավ է երգում, սա երկարանի երգերը գիտի։ Գիտեք ինչ ուժեղ հոգևոր է, ինչ իմացաք, անենց առոգանությամբ է քարոզում, 10-50 հատ Աստծո խոսք գիտի անգիր։ Ուժեղ հոգևորը այն մարդն է, ով երբ որ պետք է, խոսում է խոսքը, ոչ թե այն ինչ որ սատանան է շշնջում իր ականջին։ Հոգևոր մարդը այն մարդն է, ում կյանքի հիմքում ընկած է խոսքը, ով խոսում է խոսքը ու համաձայնվում է խոսքի հետ, չնայած հանգամանքներին։ Այդ է ուժեղ հոգևորը։ Գիտեք ինչ ուժեղ հոգևորը, անենց լավ աղոթքներ է անում։
Ես անցած անգամ չգիտեմ, ստեղ խոսեցի թե Ղարաբաղում, ասում եմ ինչ ուժեղ քարոզ էր, ասում եմ ինչ իմացար, սաղս լացում ենք։ Ասում եմ տարիներ շարունակ մենք մտածել ենք ուժեղ քարոզը այն քարոզն է, որ քարոզիչը բոլորին լացացնում է։ Դե ասա հնդկական կինոները շատ ուժեղ քարոզներ են։ Գնում ենք 1000 հոգով լացում ենք, կյանքներս չէր փոխվում, գալիս ենք տուն։ Գնում ենք, լացում ենք, ասում եմ, ինչ ուժեղ քարոզեց եղբայրը, բոլորս լացում ենք։ Ուժեղ քարոզը այն է, որ քո կյանքը փոխում է, ոչ թե քեզ լացացնում է։ Այն քարոզը, որ քեզ լացացնում է ու քո կյանքը չի փոխում, դա էմոցիոնալ, շնչավոր քարոզ է, որը որ կպնում է քո շնչին, քո զգացմունքներին, քեզ լացացնում է ու դու գնում ես տուն, մնալով նույնը ու 20 տարի, 30 տարի, մարդիկ գալիս լացում են, գնում մնում են նույնը, գալիս լացում են, գնում մնում են նույնը, սիրելիներս, ուժեղ քարոզը սա խոսքը հայտնության փոխանցում, որը որ հոգուց հոգի է դրվում, ու որը որ փոխում է քո կյանքը, իսկ եթե դու լացում ես ու գնում ես տուն ու չես փոխվում, ավելի լավ է գնա հնդկական ֆիլմ նայ, նույն ռեզուլտատն է, լացում ես ու չես փոխվում, լացում ես ու չես փոխվում։ Գիտեք, մենք շատ բաներ հակառակն ենք պատկերացրել տարիներ շարունակ։ Եթե լացում ենք, էդի լավ է, այ ապաշխարում է, լացում է, ու ամեն ծառայության լացում է, էդի լավ չի, էդի վատ է, էդի նշանակում է այդ մարդը մեղք ունի, որ չի կարում ազատվի այդ մեղքից, կամ միշտ ապրում է մեղքի մեջ։ Երբ որ մի անգամ լացում է, հետո էլ չի լացում, էդի է լավը, գիտեք ինչի, որտեվ լացեց, թողեց, ապաշխարեց, մոռացավ, մտափոխվեց, հիմա էլ չի լացում, բախի չի լացում, որտեվ էլ չի գործում, էլ դրա մեջ չի ապրում։ Ինչ հոգևոր քույրիկը ամեն ծառայությանը լացում է, թե հակառակը։ Նույնը Աստծո խոսքը, սիրելիներս, խոսքը ինքը պիտի կյանք փոխի։ Այո, մենք Աստծուց ունենք շունչ, ունենք զգացմունքներ, ու Աստված մեր մեջ դրել է այդ զգացմունքները, դա շատ լավ է, որ այդ զգացմունքները կան, թե չէ մենք ռոբոտ կլինենք, բայց Աստված երբեք չի նախատեսել, որ մենք առաջնորդված լինենք զգացմունքներով, զգացմունքները կան, բայց Աստված նախատեսել է, որ մենք առաջնորդված լինենք հոգով, շնչավոր մարդիկ, մարմնավոր մարդիկ են մարդիկ են, ովքեր առաջնորդվում են զգացմունքներով, ու մոտ առաջի տեղում զգացմունքներն է, ես զգացի, դա ճշմարտություն է, ես տեսա, դա ճշմարտություն է, ես լսեցի, դա ճշմարտություն է, ու կապ չունի Աստծո խոսքը ինչ է ասում։ Սիրելիներս, կապ չունի դու ինչ ես տեսնում ու լսում, ու զգում, կապ ունի այն, ինչ որ Աստծո խոսքն է ասում։ Ու եթե Աստծո խոսքը ասում է քո տեսածի, լսածի ու զգացածի հակառակը, դու ունես երկու ընտրություն, կամ ասես գրված է ու խոսես Աստծո խոսքը ու կանգնես Աստծո խոսքի վրա հաստատուն հավատքով, կամ համաձայնվես սատանայի ստի հետ ու ունենաս այն, ինչ որ գողն է ասում, ստում։ Աստծո խոսքը ասում է գողը գալիս է, որպեսզի գողանա, սպանի ու կորցնի։ Իսկ ես եկա, որ կյանք ունենա քո ավելցուկով։ Ինչպես է գողը գողանում, սպանում ու կորցնում։ Եթե դու չխոսես այն, ինչ որ գողն է ասում, որ դու խոսես, գողը ոչինչ չի ունենա գողանալու։ Մենք ենք տալիս գողին իշխանություն գողանալու։ Մենք ենք թույլ տալիս մեր թշնամուն, որպեսզի ինքը գործի։ Հնազանդվեք Աստծուն։ Գիտեք, եկեք այս կողմից մի քիչ խոսեմ, որպեսզի ավելի հասկանալի լինի։ Ոչ թե ամբիոնի այս կողմից, այլ խոսքի այս կողմից։ Հնազանդվեք Աստծուն։ Շատերը, երբ որ հասկանում են Աստծո շնորհքը, իրանց թվում է այլ կարիք չկա հնազանդվել Աստծուն։ Ասում է հնազանդվեք Աստծուն եւ հակառակ կանգնեք սատանայի եւ նա կփախչի ձեզանից։
Շատերը երբ որ հասկանում են Աստծո շնորհքը, իրանց թվում է էլ կարիք չկա հնազանդվել Աստծուն։ Երբ որ իրանք հասկանում են Աստծո շնորհքի մեծությունը, որ իրանց գործերից չի, որ սա Աստծո բարեհաճությունն է, Աստված ինձ սիրում է անկախ իմ գործերից։ Սա իր սերն է, սա իր որոշումն է, սա իր էությունն է, ես իմ գործերով այդ սիրո վրա չեմ ավելացնում, ես իմ գործերով այդ սիրո վրա չեմ պակասացնում, իմ գործերը Աստծուն չեմ փոխում, իմ գործերը կարող են իմ վերաբերմունքը փոխել Աստծու հանդեպ, բայց ոչ երբեք Աստծուն իմ հանդեպ, որտեվ Աստված որոշել է ինձ սիրի ու սիրում է։ Երբ որ իրանք հասկանում են Աստծո շնորհքը, իրանց թվում է էլ կարիք չկա հնազանդվելու։ Դե մեկը Աստված ինձ սիրում է։ Սիրելիներս, Քրիստոս իր վրա վերցրել է մեր բոլոր մեղքերը։ Մեր բոլոր մեղքերը ներված են, ներկա, անցյալ եւ ապագա։ Ու եթե դա այդպես չլիներ, քո բառերը, որ դու ասում ես ներիր իմ մեղքը, զորություն չեն ունենա, որ քո մեղքերը ներվեն։ Ասում եմ մեղքը ներվում է միայն արյունով, արյուն թափվելով։ Ու եթե Հիսուսը քո մեղքը ներած չլիներ 2000 տարի առաջ, քո ասելով քո մեղքը չէր ներվի։ Հասկանում եք, չէ՞ սա։ Այսինքն իմ բառերը այնքան զորավոր չեն, որ ասեմ ների ներվեն։ Յո, իս ինչ լավ բան է։ Ինչ ասում եմ լինում է։ Չէ, Հիսուսը արդեն ներել է 2000 տարի առաջ, արյուն է թափվել, մեր բոլոր մեղքերն են ներվել։ Ու երբ որ դու ասում ես ների, դու ընդունում ես քո ներումը կա, դու ընդունում ես քո ներումը։ Նայեք, այն մարդիկ, ովքեր Հիսուսին խաչում էին, ասում է հայր, ներիր նրանց, չեն հասկանում ինչ են անում։ Ներումը բաց թողեց, թե չէ, կա չէ ներումը։ Բայց այդ ներումը, այդ խաչողները ընդունում են, երբ որ իրանք ասում են ներիր մեզ Տեր, մենք չհասկացանք ինչ արեցինք։ Ու այդ զինվորներից ոմանք, ովքեր ասեցին ներիր, մենք չհասկացանք ինչ արեցինք, ներվեցին, ոմանք, ովքեր չասեցին, այտենց էլ այդ մեղքը մնաց իրանց վրա, բայց չնայած այդ ներումը բաց էր թողնված։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Հիմա Աստծո կողմից ներումը բաց է թողնված, ներված են քո ներկա, անցյալ եւ ապագա մեղքերը։ Ու եթե քո վաղվա մեղքը 2000 տարի առաջ ներված չլիներ, արդեն Հիսուսը ներած չլիներ այդ մեղքը։ Դու վաղը որ կանգներ մեղ գործելուց հետո ասեր Տեր ների, այդ ներումը չէր գա, որտեղից էր գալու։ Ու Աստված նոր չի ներում մեզ, Աստված մեզ արդեն ներել է։ Այսինքն Աստծո կողմից այս հարցը լուծված է, բայց կա նաև սենց հարց։ Մեղքի ու հնազանդության հետ կապված։ Այո, Աստված ներել է իմ մեղքերը, ու այո, երբ որ ես հասկանում եմ սա ինձ տանում է ավելի սրբության մեջ ապրելու, որովհետև ասում է ում շատ ներվեց, ինքը շատ սիրեց։ Ու ոչ թե մեկին շատ աներվել մեկին քիչ սիրելիներս, երբեք բոլորիս դժոխքն աներվել, բոլորիս հավասար աներվել, բոլորիս դժոխքն աներվել։ Ուղղակի մեկը հասկացավ, որ իրան ներվել է մենակ անցյալ մեղքերը, ինքը քիչ սիրեց։ Մեկը հասկացավ, որ իրան ներվել է անցյալ ու ներկա մեղքերը, ինքը մի քիչ շատ սիրեց։ Իսկ մեկը հասկացավ, որ իրան ներվել է անցյալ, ներկա ու ապագա մեղքերը, ինքը շատ սիրեց։ Դրա համար, ով հասկացավ, որ իրան շատ է ներվել, ինքը շատ սիրեց։ Բայց կա այս փոխհարաբերությունը։ Ու Քրիստոս, Աստծո խոսքը ասում է մեղքի վարձքը մահ է։ Քրիստոս կրեց քո մեղքի վարձքը։ Ինքը մահացավ քո մեղքերի համար։ Որպեսզի դու ժառանգես հավիտենական կյանքը։ Բայց երբ որ դու ստեղ մեղք ես գործում կամ անհնազանդ ես գտնվում, դա ունի վարձք ստեղ երկրի վրա։ Ու դու չես կարող ասես, օրինակ, Քրիստոս վերցրել է իմ մեղքերը ու կարմիր լույսի տակով անցնես։ Հա, Քրիստոս վերցրել է քո մեղքը իր վրա, վարձքն էլ տվել է, մահացել է, որպեսզի դու երկինքը ժառանգես։ Բայց եթե դու կարմիր լույսի տակով անցնես ու հարվածեն քեզ, քո ոտը կկոտրվի, օրինակի համար եմ ասում։
կամ թևը։ Ու երկրի վրա քո արարքի վարձքը դու կստանաս։ Կամ օրինակ Քրիստոսի մեղքերը վերցրել է ու սուտ է խոսում։ Հայეთი տղերքի իմանում են, բռնում ծեծում են։ Ասում են, բայց Քրիստոսը վերցրել էր վարձքը։ Հա, բայց դու ծեծ կերար։ Հասկանում եք իմ ասածը։ Այսինքն սենց ամեն ինչ նորմալ է։ Ու երբ որ դու խնդիր ունես կամ մեղք ես գործում, Աստծո վերաբերմունքը քո հանդեպ չի փոխվում, որովհետև ինքը քեզ նայում է Քրիստոսի արյան միջոցով, բայց քո վերաբերմունքն է փոխվում իր հանդեպ։ Ու ապաշխարությունը, մտափոխությունը, սա այդ ինչի համար է, որպեսզի ես իմ վերաբերմունքը վերականգնեմ, իմ շփումը վերականգնեմ, իմ փոխհարաբերությունը վերականգնեմ։ Ամեն։ Տիրոջ հանդեպ, որտեվ սխալ է, երբ որ իմ ու իմ տիրոջ մեջ ինչ-որ բան է մտել։ Բայց հնազանդությունը ստեղ երկրի վրա մեզ պետք է սիրելիներս։ Դրա համար է Աստծո խոսքը ասում հնազանդվեք Աստծուն։ Ու երբ որ մենք գտնվում ենք անհնազանդ շատ հարցերում, դրա վարձքը երկրի վրա մենք ընդունում ենք։ Մենք դուռ ենք բացում գողի համար, գալիս գողանում է։ Ասում ենք, բա ինչի սենց եղավ, բա դուր բացեցիր։ Քո անհնազանդությունը Աստծուն դուռ է բացում։ Սա քո փրկության հարցը չի։ Հասկացեք, սա շատ կարևոր է, որ հասկանանք։ Մեր փրկության հարցը լուծված է։ Մեր երկնքի հարցը լուծված է, սա Քրիստոսի կատարած գործի հետևանքով է։ Այն ինչ որ մենք ունենք, մենք ժառանգում ենք երկինքը, մեր փրկությունը, սա մեր գործերով չի, Աստծո խոսքը ասում է շնորհքով եք փրկված։ Բոլոր են քարոզիչները, ովքեր փրկության մեջ դնում են քո գործը, իրանք մոլորեցնում են մարդկանց։ Երբ որ ասում են դու պիտի ինչ-որ բան անես, որ փրկվես, սա մոլորություն է։ Ու Պողոս առաքյալը իր բոլոր թղթերը գրել է սրա դեմ։ Շնորհքով ենք փրկված հավատքի ձեռքով եւ սա ձեր գործերից չի, այսինքն ձեր փրկությունը ձեր գործերից չի, ձեր փրկությունը Քրիստոսի կատարած գործից է, դուք դա ընդունեցիք հավատքի միջոցով։ Ուրեմն գործերը կարևոր չեն, իհարկե կարևոր են, որովհետև գործերը սա քո հավատքի արդյունքն է։ Քո գործը քո հավատքի արդյունքն է, ու գործը ոչ թե փրկության համար է, այլ գործը փրկությունից հետո է։ Դու ոչ թե լավ գործեր ես անում, որ փրկվես, պատկերացնում եք, օրինակի համար, սաթի քույրը մտածում է, այ հիմա ես 10 հատ լավ գործ անեմ, որ փրկվեմ։ Ու ինքը գործում է, որ փրկվի։ Սա մոլորություն է։ Ինքը արդեն իսկ փրկված է, ու քանի որ ինքը փրկված է, ինքը արդարություն է գործում։ Ամեն։ Հիսուս ասում է, ինձ հավատացողը հավիտենական կյանք ունի։ Իսկ այն մարդիկ, ովքեր մտածում են, ես ինչ որ բան անեմ, որ փրկվեմ, սա մարդկային արդարությունն է։ Աստծո խոսքը ասում է, սա շատ կեղտոտ շորի պես է։ Այլ հակառակը ոնց է իրականում, քանի որ մենք փրկված ենք, մենք ապրում ենք սուրբ։ Մենք սուրբ չենք ապրում, որ փրկվենք։ Մենք արդեն փրկված ենք։ Ու քանի որ մենք արդեն փրկված ենք, մենք ապրում ենք սուրբ։ Մի քանիսի աչքերից հասկանում եմ, որ նորից պիտի ասեմ։ Մենք ոչ թե սուրբ ենք ապրում, որ փրկվենք, եթե ես սուրբ եմ ապրում, որ փրկվեմ, սա նշանակում է իմ փրկության մեջ ես մաս ունեմ։ Սա նշանակում է շնորհքով չեմ ես փրկված։ Ես ոչ թե սուրբ եմ ապրում, որ փրկվեմ, ես ինձ չեմ կարա փրկեմ։ Եթե ես ինձ կարողանայի փրկեի, Քրիստոսը չէր գա։ Էլ Աստված ինչի իրա որդուն կուղարկեր։ Հենա, սաթիկը իրան կարում էր փրկեր։ Չէ, ես ոչ թե սուրբ եմ ապրում, որ փրկվեմ, այլ ես քանի որ փրկված եմ արդեն, ու իմ էությունը փոխված է, ու ես ունեմ սուրբ էություն, վերստին ծնված էություն, ես արդար եմ, ես նոր արարած եմ, ես սուրբ եմ ապրում։ Որտև այս իմ նոր էությունը,
Ինձ տանում է սրբության մեջ։ Դուք ասես ես մարդ գիտեմ, որ փրկված է ու մեղքի մեջ ապրում։ Ինքը չի հասկացել իր հետ ինչ կատարվեց։ Ու իր սովորույթները դեռ մնացել են հին սովորույթները։ Իրան պետքա սովորացնել, թե ինքը ով դառավ։ Կամ իրականում ինքը փրկված չի։ Ուղղակի այդ ապաշխարության աղոթքը ինքը պրոստը տակ արել է ու չի հավատացել։ Ստեղ էլ հարց կա։ Շատերը մտածում են մեզ փրկում է ապաշխարության աղոթքը, երբեք։ Մեզ փրկում է Հիսուսը։ Ապաշխարության աղոթքը մեզ չի փրկում։ Էլի կլոր աչք է։ Եթե ապաշխարության աղոթքն է փրկում առանց Հիսուսը, հենա մուսուլմանները այդ ապաշխարության աղոթքը կանեն կփրկվեն։ Մեզ Հիսուսն է փրկում։ Ամեն։ Բայց ինչ է ապաշխարության աղոթքը։ Դա քայլ է։ Ու դու տեսնում ես մարդը այդ բառերը ասում է, բայց դու չես տեսնում ինքը սրտով հավատաս թե չէ։ Ամեն։ Որտեղ ասում է, եթե բերանով խոստովանի ու սրտով հավատա, մենք սրտով հավատալը չենք տեսնում, սիրելիներս։ Ու սա էմոցիոնալ չի։ Կենեթ Կոպլանդը ասում է, իմ ծառայության ընթացքում երկու տղամարդ եկան առաջ ապաշխարեցին, մեկը լացելով, արցունքներով, սենց Հիսուսին Տեր էր ընդունում, ասում է, այն մեկը սենց առանց էմոցիա, ոնց որ գերմանացի, նեմեցլներ, Հիսուս դառի իմ Տերը, ու փրկիչը, ու առաջուց ես մտածեցի, վсё, այն երևի սկի չի էլ հավատում են առանց էմոցիան, այս տես ոնց է ապաշխարում։ Մի անգամ էլ այն մարդը եկավ ու էլ չեկավ, գնաց կորավ։ Պրոստը ինքը էմոցիոնալ մարդ էր։ Իսկ ասում է, այս մարդը առանց էմոցիա, հիմա ինքը իմ օգնականն է։ Այսինքն հարցը դաժե էմոցիան չի։ Չէ շատերը, այս ինչ լավ է ապաշխարում ես քույրիկը, խի, լացում է։ Էմոցիաները շատ է։ Աղջիկները լացում են, տղաները այդքան էլ չեն լացում։ Հարցը էմոցիան չի, հասկանում եք, մենք ամեն ինչի հիմքում դնում ենք էմոցիան։ Այս ինչ լավ է փառաբանում, լացելով է երգում։ Այս ինչ լավ է փառաբանում, թրվռում է, ծափ է տալի։ Ախր Աստված ասում է հոգով ու ճշմարտությամբ։ Լավ անում են մեկը լացում է, լավ անում ენი թրվռում է, բայց ոչ այնա լավը, ոչ այնա լավը, այսինքն լավը չի որոշում լացելով ու թրվռալով, այլ հոգով ու ճշմարտությամբ։ Բայց ոնց իմանանք, չես կարա դու իմանաս։ Դա իր կյանքն է ցույց տալու։ Ամեն։ Իսկ մենք ամեն ինչի հիմքում դնում ենք էմոցիան, նայում ենք էմոցիա կա, ասում ենք էս ինչ լավ է, նայում ենք էմոցիա չկա, ասում ենք էս ինչ վատ է։ Բայց տենց չի։ Դրա համար Աստծո խոսքը ասում շնչավոր մարդը հոգևոր բաները չի հասկանում։ Ինքը սենց էմոցիա, իրան էմոցիա տվեք։ Շնչավոր մարդուն էմոցիա տվեք, լիքը էմոցիա, ինքը բավարարված կգնա տուն, բայց իր կյանքը չի փոխվի։ Եկեք իրար հետ լացենք, ու գնաց, լացեցինք, գնաց տուն, բայց այդ լացելը չփոխեց։ Դրա համար, երբ որ Հիսուսը գալիս է հարուրապետի մոտ, այսինքն հարուրապետը Հիսուսի մոտ է գալիս ու ասում է, իմ ծառան չարաչար տանջվում է, ու Հիսուս ասում է, ես կգամ ու իրան կբժշկեմ։ Հիշում եք այդ քարոզը։ Ասում է, Տեր, մի հատ խոսք ասա, խոսք, ու այդ խոսքը կփոխի իմ ծառային։ Այսինքն ասում է, ես հիմա ես նախընտրում եմ ոչ կներեք ոչ թե քո ներկայությունը, այլ քո խոսքը։ Երբ որ դու խոսք ասես, այդ խոսքը կփոխի իմ կյանքը։ Մենք սաղս կասենք, հա Հիսուս, արի մեր տուն։ Ոնց Հիսուսն է գալի, ինչի մասին է խոսքը։ Իսկ ես հարուրապետ ասում է, չէ Տեր, մի հատ խոսք ասա։ Ու Հիսուս ասում է, այս սենց հավատք ես չգտա։ Ის ինչ հավատք է, ის ինչ տղա է։ Գիտեք ինչի, որտեվ ինքը գիտեր, որ մի խոսք Աստծուց սա փոխելու է իր կյանքը։ Մի խոսք Աստծուց սա փոխելու է քո կյանքը ու քո իրավիճակը։ Քեզ խոսք է պետք։ Դու կասես հովիվ դու չգիտես իմ իրավիճակը, դու չգիտես ինձ ինչքան փող է պետք։ Ես գիտեմ, որ քեզ խոսք է պետք։ Երբ որ խոսքը գա, հետը փողել կգա։ Հովիվ դու չգիտես իմ իրավիճակը, ինձ ինչքան դեղ է պետք։ Ես գիտեմ, որ քեզ խոսք է պետք, որտեվ երբ որ խոսքը գա,
հետո բժշկություն էլ կգա։ Ու հիմա լավ ժամանակ է, ես թեր ջան կգաս նվագես, քիչ ցածրացնես նվագես։ Հիմա լավ ժամանակ է սիրելիներս եկեղեցու համար, որպեսզի դու վերցնես այս խոսքը։ Ու բոլոր այն մարդիկ, ովքեր մեզ հետևում են նույնպես, որպեսզի դուք վերցնեք այս խոսքը սիրելիներս։ Մի քիչ ցածրացրու, որպեսզի դուք հասկանաք, որ խոսքը կենտրոնում է, որպեսզի դուք հասկանաք հնազանդվել Աստծուն, սա նշանակում է խոսել այն, ինչ որ Աստված է ասում։ Իսկ որպեսզի դու իմանաս, թե Աստված ինչ է ասում, դու պիտի խոսք կարդաս, խոսք ուտես ամեն օր, որտեղից Հիսուսին գրված են, խոսք էր դրել ժամանակին իր սրտում։ Հիշում եք, 12 տարեկանում Հիսուսը կորում է։ Մարիամն ու Հովսեփը ման են գալիս, չեն գտնում, հետո միամիտ տաճարում գտնում են, հիշում եք, ինքը նստած օրենքի ուսուցիչների հետ խոսում էր, ասում են, եսով այս տղան, ես ինչքան բան գիտի, որովհետև սովորում էր։ Դուք ասես ինչ էր անում Հիսուսը մինչև 30 տարեկանում, խոսքն էր ուսումնասիրում, իրա մասին խոսքն էր սովորում, խոսքն էր դնում իր սրտում, ու հենց ինքն էլ խոսքն էր։ Ամեն, ու երբ որ ժամանակը գալիս էր, իր ներսից խոսքն էր դուրս գալիս։ Երբ որ դու սովորես քո սրտում խոսք դնել ու լեզուներով աղոթել, որպեսզի այն հողը, քո սրտի հողը լինի պտղաբեր բերի, որ այդ խոսքը կպնի, պտուղ տա։ Դե հա ցորենը ցանի են 4 հողի մեջ։ Գարունից հետո չմշակված հողի մեջ, ձմեռվա նստած հողի մեջ, չի աճելու։ Բոլորս գիտենք, որ մենք լոբին սես չենք ծպնում հողի մեջ, չէ՞։ Մենք մշակում ենք այդ հողը, հանում ենք քարերը, հանում ենք փշերը, հին տերևները, հանում ենք, ու հետո դնում ենք հատ։ Բա մեր սրտի հետ էլ է տենց, սիրելիներս։ Մեր սրտի հետ էլ է տենց։ Մենք մտածում ենք, մենք մեր սիրտը չմշակենք, հեսա գնանք եկեղեցի հետ մի քարոզը մեր կյանքը կփոխի, չի փոխելու։ Մտածիր քո սիրտը մշակելու մասին։ Աղոթի լեզուներով, ես չեմ ասում պարտադիր դու մասնակցի մեր աղոթքաժողովների։ Տնից աղոթի, բայց լեզուներով աղոթի, երկար աղոթի։ Ու այդ երկարը թող չլինի 10 րոպե։ Որոշում կայացրա ունենաս ժամանակ, գոնե կես ժամ, գոնե մի ժամ լեզուներով աղոթել, ուղղակի առանցնացի, բացի Աստծո խոսքը, կարդա մի տեղ ու սկսի աղոթել լեզուներով։ Ու ժամանակ անցկացրա, քիլարաբաշին դարարամաթի կալալաբաշիա, օ լաքիրաբասան դալարամաթիա։ Շարունակի կարդա, էլի լեզուներով աղոթի, ու թող խոսքը ծաղկի քո համար։ Գիտեք, մի քանի մեթոդ կա, ես իմ կյանքի համար հայտնաբերել եմ։ Դու կարաս կարդաս մի պարբերություն փոքր, օրինակ Պողոս Առաքյալի աղոթքը Եփեսացիների առաջի գլխում կամ 3-րդ գլխում, ու սկսես աղոթել լեզուներով։ Ես անում եմ։ Կարդում եմ մի քանի խոսք այդ աղոթքը, որ ձեր սրտի աչքերը լուսավորվեն, ու սկսում եմ, աղոթում եմ 5 րոպե։ Մի հատ էլ եմ կարդում այդ խոսքը։ Էլի 5 րոպե լեզուներով աղոթում եմ։ Մի հատ էլ եմ կարդում այդ խոսքը։ Էլի 5 րոպե լեզուներով կամ 10 րոպե աղոթում եմ։ Այդ խոսքը բացվում է։ Կամ վերցում եմ մի գլուխ, օրինակ Կողոսացիների 2-րդ գլուխը, ու սկսում եմ մի հատված կարդում եմ, ու սկսում եմ մի 10 րոպե լեզուներով աղոթել։ Հետո շարունակում եմ։ Էլի մի 10 րոպե աղոթում եմ լեզուներով, հետո շարունակում եմ։ Էլի 10 րոպե, հետո շարունակում եմ, էլի 10 րոպե։ Ու Տերը բացում է, երբ որ դու լեզուներով աղոթում ես ու քո սիրտը փխրացնում ես, այդ խոսքերը ընկնում են ու հայտնություն է դառնում։ Կամ վերցում եմ մի գլուխ կարդում եմ ու սկսում եմ կես ժամ լեզուներով աղոթել։ Ու մարսում ես այդ խոսքը, հասկանում ես։ Ամեն, սա մեթոդներ են, սիրելիներս։ Ու եթե սա միայն մնա քո հիշողության մեջ, ու չփոխի քո կյանքը, ու դու չվերցնես ու չանես, սա քո կյանքը չի փոխի։
Աստծո խոսքը ասում է խոսքը միայն լսող մի եղեք, այլ նաև կատարող։ Եթե դու գալիս ես պրոֆեսիոնալ ձևի խոսքը լսում ես ու չես անում, դա չի փոխելու քո կյանքը։ Իսկ եթե դու այսօր որոշես, որ խոսքը առատությամբ ապրի ինձանում, Կողոսացիների գլխում Պողոս Առաքելն ասում է, թող Աստծո խոսքը առատությամբ բնակվի ձեզանում, առատությամբ բնակվի ձեզանում, ոչ թե մի քիչ, սենց մի քիչ խոսք, այլ առատությամբ բնակվի ձեզանում։ Ամեն։ Ինչ ենք անում։ Հնազանդվում ենք Աստծուն, հակառակ ենք կենում սատանային, ու ինքը փախչում է։ Ոնց ենք հակառակ կենում սատանային։ Երբ որ գալիս է, ասում է, բա եթե Աստծու որդին ես, ասա თუ ես քարեր հաց դառնան, ասում ես գրված է, ու ցանկացած իր ստին, ցանկացած իր մտքին, ոչ թե համաձայնվում ու խոսում ես այդ միտքը, այլ հակառակվում ես ու խոսում ես Աստծո խոսքը։ Ամեն։ Բա եթե Աստծո որդին ես, տենում ես փող չկա, գնա մեկից վարկ վերցրու կամ պարտք վերցրու։ Այս ինչ լավ միտք է։ Գրված է, նա աղքատացավ, որ նրա աղքատությունով ես հարստանամ։ Ամեն։ Սովորեք սիրելիներս խոսել Աստծո խոսքը անկախ ցանկացած հանգամանքի ու իրավիճակի։ Ու այն խոսքը, որ ձեր սրտից եք խոսելու, սա փոխելու է ձեր կյանքը։ Մի համաձայնվեք սատանայի ստերի հետ։ Մի համաձայնվեք, հակառակվեք։ Աստծո խոսքը չի ասում համաձայնվեք սատանայի հետ ու նա կփախչի ձեզանից։ Ոչ։ Ասում է հակառակվեք սատանային։ Շատերը փոխանակ հակառակվելու համաձայնվում են։ Այլ ճիշտ է, էլի։ Գալիս է մեկ էլ։ Քո ամուսինը մեղավորի մեկն է։ Ճիշտ է սատանա, ճիշտ է։ Ինչ դուք մտածում եք Սուրբ Հոգին է գալիս ասում քո ամուսինը մեղավորի մեկն է։ Քո ամուսինը մեղավորի մեկն է, չի էլ ապաշխարելու, էլի ճիշտ է սատան։ Ու սկսում է հռչակել իր ամուսնու վրա դժողքի ու դիվային բառեր։ Կամ մեկ էլ կգա կասի, լսի դու չես ամուսնանալու, ոչ մեկ քեզ չի ուզելու։ Այն մարդիկ, ովքեր համաձայնվում են սատանայի ստերի հետ, իրանք միշտ լինում են զոհի կարգավիճակում։ Զոհի։ Իրանց միշտ բոլորը չեն հասկանում, չեն սիրում, բավականաչափ ուշադրություն չեն տրամադրում։ Այն մարդիկ, ովքեր համաձայնվում են Աստծու հետ, իրանք միշտ սիրում են, իրանք միշտ տրամադրում են ժամանակ, իրանք ոչ թե սպասում են սեր, այլ սիրում են։ Աստծու խոսքը գրված չի ինչ որ մեկի համար քո ուղղված դեպի քեզ։ Աստծու խոսքը գրված է քո համար։ Երբ որ Աստծու խոսքում գրված է սիրի, Աստծո խոսքում գրված չի, ասա թո ես թերը քեզ սիրի։ Այսինքն երբ որ մենք կարդում ենք սերը սենց է, կամ սիրիր դիմացինիդ քո անձի պես, դա իմ համար է գրած սիրիր դիմացինիդ քո անձի պես, որ ես սիրեմ իրան իմ անձի պես։ Ոչ թե գրված է Աստծո խոսքը ես թերի համար, հեսա տես գրված է սիրիր դիմացինիդ քո անձի պես, դե սիրի ինձ քո անձի պես։ Չէ, տենց գրած չի, էսի իմ համար է գրած։ Իսկ երբ որ ես թերն է կարդում, սա իր համար է գրած։ Երբ որ արևիկն է կարդում, սա իր համար է գրած։ Երբ որ դու հասուն ես, դու հասկանում ես, որ ես քո համար է գրած, որ դու տաս, ոչ թե դու պահանջես սեր։ Աստծո խոսքում ոչ միտեղ գրած չի սեր պահանջեք, ոչ միտեղ, տեստեղ չկա։ Իսկ դուք սիրելիներս, եղեք սեր պահանջող ու սեր պահանջեք, բոլոր տեղերում գրած է սեր տվեք, սիրեք, ոչ թե գրած է և դուք նստեք թող գան սիրեն ձեզ ու փայփայեն ձեզ ու հոգատար լինեն ձեր հանդեպ, այլ հակառակը գրած է դուք սիրեք, դուք հոգատար եղեք մեկըդ մեկի հանդեպ։ Մեկըդ մեկից դիմացինին ավելի բարձր դասեք։ Էսի նրա մասին չի, դե տես,
դե տես տանյակուր, դու ինձ պիտի ավելի բարձր դասես։ Ոչ, սա գրած է իմ համար, որ ես տանյակրոջը ինձնից ավելի բարձր դասը։ Հասկանում եք։ Այսինքն խոսքը իմ համար է գրած, իմ մասին է գրած։ Դա ինձ է վերաբերվում, որ ոչ թե ես ինչ-որ մեկի աչքը մտցնեմ պահանջեմ, այլ հակառակը, ես տամ, ամեն, երբ որ տեսնում եմ ինչ-որ բանի կարիք, ես դա անեմ, եթե տեսնում եմ հոգատարության պակաս կա, ես գնամ ու սկսեմ հոգ տանել մարդկանց, եթե տեսնում եմ աղոթքի պակաս կա, ես ժամանակ վերցնեմ ու սկսեմ աղոթել, եթե տեսնում եմ ավետարանչության պակաս կա, գնամ ու ավետարանեմ, ֆինանսի պակաս կա, տամ, մենք եղբայրներ ունենք եկեղեցում, ամեն անգամ ասում եմ, ես տեսնում եմ, ես ինչ բանի պակասը կա, ասում եմ, հա լրացրու, չէ, ինքը մենակ տեսնում է, ինքը տեսնելու համար է, ինքը անելու համար չի, այդ մարդիկ ընտանիքի անդամ չեն էլ դառնում, դու որ գնում ես թատրոն կամ կինո, դու տեսնում ես, չէ, ինչ-որ բանի պակաս կա, ես պատեր ես ինչա, ռեմոնտ արած չի, կամ ինչ-որ տեղ ես գնում, չէ, դպրոց ուրիշի, բայց որ դու գալիս ես քո տուն, դու չես ասում, ես ինչ ռեմոնտ արած չի, դու վերցնում ես ու ռեմոնտ ես անում, այդ մեխի կարիքը կա, դու այդ մեխը խփում ես, մեկ երկու որ կինը տեսնում է այդ մեխի կարիքը կա, ասում է դու չես խփում, ինչա միկն է վերցում խփում, տենց է թե չէ, տեսել եք չէ տենց, մեխ խփող կան, ասում է, ամուսինները գնում ուրիշի տանն են մեխ խփում, կանեք իրանց տանը, դե մենք մեր տանը մեխ չենք խփում, ժամանակ չկա, բայց դա քո տունն է, դու անում ես, կապ չունի, այստեղ չենք ասում, մեխ խփելը 3-րդ կետի 4-րդ հոդվածով եստերի պարտականությունն է, ու եթե դու մեխ չխփես, այդ մեխը կմնա, չէ, եստերի չխփում, վիկանա խփում, հասկանում եք, չէ, ինչ եմ ասում, սա իմ տունն է, կա ինչ-որ բանի կարիք, ես լրացնում եմ, ամեն, հալելույա, հալելույա, վերցրեցիր ինչ-որ բան, օրհնվեցիր, սովորեցիր, որ անկախ իրավիճակներին այն սուտը, որ թշնամին շշնջում է, չխոսես, մի կրկնեք են ինչ-որ սատանան ասում, կրկնեք են ինչ-որ Աստված ասում, շատերը գիտեք ինչ են ասում, ցավոք սրտի շատ հովիվներ, այս հասարակ ճշմարտությունը չեն հասկացել, ու երբ որ սատանան շշնջում է իրանց ականջին, Քրիստոսի հարսի թերությունները իրանք սկսում են խոսել, դա սատանայից է, դա դժողքից է ծնվում, եկեղեցին բորոտ է, եկեղեցին հիվանդ է, Քրիստոսի մարմինը պարտվեց եկեղեցին, ու առանց հասկանալու ես մարդիկ, այն ինչ որ սատանան է շշնջում իրանց ականջին, հռչակում են, ինչ է, Պողոս առաքյալի ժամանակով մեղք չի եղել եկեղեցում, բայց ինչի Աստվածաշնչում գրված չի, որ եկեղեցին բորոտ է կամ հիվանդ է, որովհետև եկեղեցին Քրիստոսի մարմինն է, որ դժողքի դռները չեն կարող հաղթել, եկեղեցին փառահեղ է, գեղեցիկ է, ու Քրիստոսը չի գալու իր տանջված, հալածված ճղճղած շորերով աղքատ հարսի հետևից, Քրիստոսը գալու է իր փառահեղ հարսի հետևից, ու այդ հարսի աշկիտակը կապուտ չի լինելու, այդ հարսը գեղեցիկ է լինելու, երբ որ Հիսուսը գա սենց եկեղեցին աշկիտակը կապուտ, ու այ աղջի ես ինչ էր վիճակդ, հա դե հալածված է, ասում էին հալածում էին մեզ, մենք չարչարանքների մեջ ենք, չարչարվում ենք, Հիսուս ջան, ու աղքատ, փող չկար, որ մարշրուտկով գայ քեզ դիմավորեի, չէ, դուք տենց չեք պատկերացնում, երբ որ ես ամուսնանում էի, ես չէի պատկերացնում, որ Միլենը տենց է լինելու, բայց ինչի ենք մենք պատկերացում, որ Քրիստոսի հարսն է տենց լինելու, սա թյուր ուսմունք է, սա Աստծուն չճանաչող մարդկանց ուսմունքն է, եկեղեցին փառահեղ է,
Ասում ամուսիններ սիրեք ձեր կանանց եւ հոգ տարեք, ինչպես Քրիստոսն է սիրում եկեղեցին եւ հոգ տանում ու մատակարարում։ Քրիստոս մատակարարում է եկեղեցին, որ ոչ թե եկեղեցին լինի աղքատ, այլ հարուստ, ոչ թե եկեղեցին լինի տգետ, այլ իմաստուն, ոչ թե եկեղեցին լինի բորոտ, այլ բժշկված։ Ամեն հռչակում եկեղեցու դեմ դա դժոխքից է ծնված ու մենք քանդում ենք Հիսուսը։ Հալելույա։ Ամեն։ Ամեն։ Ինչ է եկեղեցին, իմ տունն է։ Տեսնում եմ ինչ որ բանի կարիք, ես մատակարարում եմ։ Ամեն։ Ու մենք հիմա մատակարարելու ենք Քրիստոսի մարմինը։ Ես ու դու, Քրիստոս մեր միջոցով, մենք ցանելու ենք այս հողի մեջ, արքայության հողի մեջ, Հիսուսի անունով։ Ամեն։ Ու նաև սիրելիներս, դուք որ մեզ լսում եք, ուղղակի խրախուսում եմ ձեզ, ցանեք խոսքի մեջ, այն խոսքի մեջ, որը որ ձեզ օրհնություն է բերում։ Երկու լավ հող կա, ես միշտ ասում եմ, մարդը ու եկեղեցին, ցանեք իրար կյանքում, ցանեք ոնց կարելի է, բա այդ փողը պիտի գանձանակը գցենք, ես թույլ եմ տալիս, ցանեք իրար կյանքում, տվեք իրար, օրհնեք իրար, ամեն։ Դու տենց եկեղեցի չկա, կա Եղեգնաձորի եկեղեցին տենց եկեղեցի է։ Ու ցանեք նաև արքայության հողի մեջ։ Ամեն։ Թող Տերը օրհնի ամեն մեկիդ Հիսուսի անունով։ Հալելույա Տեր։